Ելակետ կետեմը շարունակում է հարցումներ իրականացնել մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում, խանութներում, սուպերմարկետներում գտնվող մեր հայրենակիցներին, թե այս անգամ հայկական արտադրության որ շոկոլադի կոնֆետների քաղցրավենիքի ընկերությանն է նախապատվությունը տալիս։ Մեր համակարգակցիները նախընտրում են Grand Candy ընկերության հրուշակեղենի տեսակները։ Grand Candy ընկերությունը սպառողին է ներկայացնում հրուշակեղենի տեղական արտադրության լայն տեսականի շոկոլադներ, վաֆլիներ, թխվածքաբլիթներ, տորթեր, խմորեղեններ, լոխումներ, կարամել կոնֆետներ, պաղպաղակներ, շոկոլադե սալիկներ, շոկոլադով չրերի տեսականի և այլն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։